2026 թվականը խորհրդանշական է հայ կոմպոզիտորական եւ ժողովրդական արվեստի համար։ Տոնում ենք ոլորտի երախտավոր Խաչատուր Ավետիսյանի ծննդյան 100-րդ ամյակը, ինչի առթիվ Ժողովրդական երաժշտության եւ պարի ազգային կենտրոնը Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ համատեղ թողարկել են կոմպոզիտորին նվիրված պետական հուշամեդալ։ Մեդալի դիմերեսին պատկերված է Խաչատուր Ավետիսյանի դիմանկարը, նրա ստորագրությունը եւ անուն ազգանունը։ Դիմերեսի ձևավորումը համալրված է ազգային երաժշտական մոտիվներով, ընդգծելով նրա ստեղծագործական ժառանգությունը։ Դարձերեսին ներկայացված է ժողովրդական երաժշտության եւ պարի ազգային կենտրոնի խորհրդանիշը, կարգախոսը, ինչպես նաեւ թողարկման տարեթիվը, շեշտելով հուշամեդալի պաշտոնական բնույթն ու ժամանակագրությունը։ Մեդալի եզրի հատվածում փորագրված է. «Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն» գրությունը, որը հաստատում է մեդալի պետական եւ ակադեմիական նշանակությունը։